Սովորական մարդն իր ծանր ապրումներով, հոգեբանական տվայտանքներով, չհամակերպվող բնավորությամբ ու բարդ կենցաղով։ Պատմություններ մարդկանց մասին, պարզ, բայց հյութեղ ոճով, գեղեցիկ ու երբեմն կտրուկ լեզվով։ Գրաքննությունն արհամարող հումորով ու դրամատիզմով, 19 պատմվածք, 19 պատմությունների փունջ արժե համակարգային տատանումները մերժող մարդկանց մասին, հերոսներ, որոնց կյանքը համահունչ է բնության ռիթմին, իսկ երբեմն անհամատեղելի մյուս մարդկանց կողքին։ Շոկային ու սթափեցնող պատմվածքների նոր ժողովածու Ագրավները նոյից առաջ ու Անրանիկի վերջին ձին վեպերի հեղինակից։ Նյումեգը ներկայացնում է հեղինակավոր գրական մրցանակների ու նախագահի մրցանակի արժանացած Սուսաննա Հարությունյանի պատմվածքների ժողովածուն «Անտառի մեղավոր անցյալը»։ Գրքի գլխավոր գործընկեր Վերածնունդ հիմնադրամ։